Kas tev ir kšties, par tev sakot centvaneļu? Saka papsā, hatā, kas zūt var pisījies es gudas? Fundamentā. Kāpēc nemēr? Tarčāt dzerkov, šāt nu parāt šitā pēdū. Ūdēm dāk dzākons, gumēs čā varīt čāpmātēs? Vajadz ir ērķē pēc kāt nīrķi gumā doktornīk. Profe, tek viņš ir ēlēnīk, ir kaut dzākov čīlī, nīrķi čā nīrķi plāsā. Կավը շատ հետաքրքիր նյութը, շատ բազմաշերտ նյութը, ու դու կավի միջոցով շատ հաճախ ինքդ քեզ ես ճանաչում։ Ինձ զբաղվում էի կավով, մոտ 14 տարեկանից սկսած զբաղվում էի, բայց երբ որ ոնց որ հասկացա, որ այն ճանապարհն է, որով կուզեմ գնալ, այսինքն իմ առօրյայի մեծ մասը դա կազմի, ասեմ, որ դժվար էր որոշում կայացնել, որովհետև ֆինանս բերող միջոց չի։ Ու մտածում ես բայց ինչ եմ անելու, բայց ասեմ, որ կարծրատիպերը փոխվում են, այսինքն այդ արդեն քո վերաբերմունքից է, քո աշխատասիրությունից է։ Ակները մենք ունենք հետաքրքիր, հասարակ միջև որս էլ ունենք ոնց որ այդ համագործակցությունը Լեհաստանի հետ ու գնացինք երեխաների հետ ճանապարհորդության մշակույթի փոխանակում, հա մենք մեր հայկական մշակույթն ենք ներկայացնում, իրենք իրենց լեհականը ու ոնց որ գնում ենք Լեհաստանի հյուսիսի մեծ քաղաքից Գդանսկնա ու երբ որ մենք Գդանսկով շրջեցինք ես չեմ կարող ասեմ, ես միջև էլ էի տեսել, դա առաջին անգամը չէր Բայց ես որ այդ տնակները, ոնց որ ինչ-որ ասենց ճտտլանք մի բան եղավ, այդ տնակները տեսով ասեցի, ես պետք է սարքել, ես ինձ սիրուն են, կտուրներից կսած գույները, իրանց այդ սենց ոչ փայլը, բայց այդ սիրուն հարուստ գույները եւ այլն։ Ես իրա դիմացնա, ֆասադնա, տես, մնացած պեղկերը, ոնց որ իրանք հասարակ են, հայցքեն ստեղ ընտրության մենք բան չունենք։ Ու կհարթացնենք ինչ-որ մասեր։ Անպայման չի հաճախած մեր մոտ խեցեգործության մեր հիմնական խմբակներին, կարելի է գալ ու ասենք մեկ հատ տնակ պատրաստել։ Ամբողջ անցած դեկտեմբեր մենք վարպետաց դասեր ունեցանք, անկախ նրանից, որ հիմա աշխարհը ունի օրինակ պահանջարկ, մաթեմատիկայի եւ ճշգրիտ գիտությունների ուղղվածության պահանջարկը կա։ Եթե դու չես զարգացնում անձի մոտ ստեղծագործական մտածելակերպը, դա չի ժողովում, որ ինքը պետք է դառնա արվեստագետ, բացարձակ, բայց եթե ստեղծագործական մտածելակերպը չի զարգանում, ինքը խնդիր է ունենալու իր մաթեմատիկայի մեջ, խնդիր է ունենալու իր ֆիզիկայի մեջ, ու դա շատ կարևոր է, այսինքն տերակոտաստուդիան դրանով է զբաղված, մենք դրա համար ունենք մասնաճյուղեր, այնպես չի, որ մենք կարող ենք ունենալ մեկ մասնաճյուղ, բայց այդ դեպքում մենք չենք լինի հասանելի ավելի շատ քանակի հայ երեխաներին ու մեծահասակներին։ Ես հարցնում եմ մեր աշակերտներին, ովքեր որ մեզ մոտ սովորել են, արդեն համասարան են ավարտել, միանշանակ կարող եմ ասել, որ այդ մեր ոնց որ կյանքի էտապը իրաց կյանքում շատ մեծ դեր է խաղացել, որովհետև դա ոչ թե զբաղմունք էր պարզապես, այլ դա մտածելակերպի որոշ չափով ձևաչափ, հա, որը կամաց-կամաց ձևավորվում անձի մոտ։ Դուք պատկերացնում եք ինչ սարսափելի է, երբ որ երեխան, մեծը չէ, երեխան չունի հետաքրքրություն, դա նշանակում է, որ իր զարգացումը ցեն շատ սիրուն իջնում է այն ամենացածր մակարդակին ինձ համար։ Եթե երեխան չի զարմանում, չի ուրախանում, չի հավատում ինչ որ տիպի հրաշքներ, ինչ չեմ ասում, հա բացարձակ, այսինքն ինքը մտածում է ցենց 4 համակ գադջետային եւ ասենք իր համար արժեք չի շփումը, որը մենք կարող ենք ունենալ կամ ինչ-որ մեկ այլ բան։ Այ այդտեղից լիքը բան սկսում է։ Բայց չգիտես ինչի, մենք ունենք շատ ցավալի մտածելակերպ։ Հա դե արվեստ է, դրանով չես ապրելու։ Ասեմ ձեզ, որ չէ, դրանով լինում է ապրել։ Ունենք հիմա տերակոտա ստուդիան ունենալով 5 մասնաճյուղ, մենք հասել ենք նրա, որ իմ առաջին նպատակներից է շատ փոքր տարիքից ու ես կարծում եմ մենք հիմա արդեն դա կսկսենք, մենք բացելու ենք նոր աշխատատեղեր հատուկ խնդրով մարդկանց համար, բայց դա իմ երազանքներից է ու մենք հիմա 19-20 թվականներին հասնում ենք նրան, որ
մենք դա կունենանք։